Սրտանց հարկավոր է շնորհավորել Հայաստանի Հանրապետության նախկին մշակույթի նախարարին Հասմիկ Պողոսյանին, ես Հասմիկ ծյոծյա եմ ասում, այն որ Մինասի որմնանկարները ստեղ կառավարության որոշումները կոխցնելով Շուստրավատեղան տարան ստեղից Մինասի որմնանկարները, այ այդ Հասմիկ ծյոծյայի մասին է խոսքը, հաղթում է Հասմիկ ծյոծյան այնուամենայնիվ, այնուհանդերձ, այնուայնիվ Հասմիկ ծյոծյան հաղթում է մեզ բոլորիս, մեր հույսերը, ակնկալիքները, որ ինքը իր արածի համար պատասխանատվություն է կրելու, տվեց, սվաղեց պատերով, ջախջախեց, բայց ինքը միայնակ չէր։ Հայաստանի Հանրապետության դատական համակարգի շնորհիվ ինքը կարողացավ հաղթել, իսկ թե դատական համակարգը ինչու է այդպիսին, այդ երևի չգիտեմ ում պիտի հարցնենք, ում պիտի հարցնենք, ինքը զբաղված է, կոնցերտ բան է անում, այդ մարդուն հարցնելը արդեն իմաստ չունի, ինչքան ուզում ես հարցրու, պիտի ելնի ասի խոստացել ենք բարեփոխումներ անել, չենք արել եւ լավ ենք արել։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։